Անի ջան, ինչին է վերաբերում հայցը, ես կուզեի, որ ներկայացնես։ Կիրանցում վերակառուցված եկեղեցու բացման ժամանակահատվածում, մայիսի 2-ին, եթե ամուսնացած հետ կապված չեմ սխալվում, ես գնացել էի լուսաբանելու, որովհետև Կիրանցի հետ կապված ցանկացած իրադարձություն ես առաջինը իմանում եմ համայնքի բնակիչներից, բացի այդ գրված էր նաև թեմի ֆեյսբուքյան էջում։ Այսինքն այնպես չէր, որ այդ ինֆորմացիան գաղտնի էր կամ այնպես չէր, որ արգելված էր լուսաբանել եւ ով կարող է եկեղեցու վերաբացումը ինձ արգելել, որպեսզի ես լուսաբանեմ։ Այդ տրամաբանությամբ գնացել էի լուսաբանելու, նույնիսկ չգիտեի, օրինակ, Նիկոլ Փաշինյանը գալու է, թե չէ, բայց ճանապարհին տեսնելով այդ անվտանգության շքախումբը, ոստիկանական բազմաթիվ մեքենաներ, պարեկների մեքենաներ եւ այլն, արդեն հասկանալի էր, որ այնուամենայնիվ Փաշինյանը գալիս է, բայց ասեմ, մենք դա հասկացել ենք արդեն Սևան հասնելիս, իսկ բուն արդեն Կիրանցում, երբ ես իջա, մեքենայից դեռ չիջած, ինձ մոտեցավ ԿՊՑ ծառայողներից մեկը եւ սկսեց ինձ կարգ ու կանոն թելադրել։ Ես ուզում եմ, բայց շատ հանգիստ, դա էլ ասեմ, այսինքն պարզապես ուզում էր ասել, որ եկեղեցու ներս չմտնեմ, այսքան հեռավորություն պահեմ, Փաշինյանին չմոտենամ, այսինքն փորձում էր ինձ համար, այսպես հա, խմբագրի աշխատանք կատարել, սահմանափակել իմ աշխատանքը։ Մենք գիտենք, որ լրագրողների ազատ տեղաշարժը, միտքը եւ այլն անգամ իրենց խմբագիրներն են խուսափում սահմանափակել։ Հիմա տվյալ դեպքում ՊՊՑ ծառայողը փորձում էր, բանակցում էր, որովհետև մենք այդ ժամանակ տեսախցիկը դեռ չէինք միացրել։ Ես ասում եմ, մենք չէինք հասցրել իջնել դեռ մեքենայից, ՊՊՑ ծառայողը մոտեցավ։ Հանգիստ բացատրեցի, որ որևէ մեկը չի կարող ինձ արգելել, որ ես այդ իրադարձությունը լուսաբանեմ եւ որևէ մեկը չի կարող իմ ազատ տեղաշարժին խոչընդոտել, բայց եթե ինչ որ բանով իրենց աշխատանքին խանգարելու եմ, թող ասեն, հասկանում, այսինքն ես կարող եմ հեռավորությունը մի փոքր այլ վայր կանգնել, եթե օրինակ իրենց խանգարելու եմ եւ այլն, այսինքն զուտ բանակցություններ էր ընթանում լրագրողի եւ ՊՊՑ ծառայողի միջեւ, հաշվի առնելով, որ ես իմ աշխատանքն էի կատարելու, իրենք իրենց աշխատանքն էին կատարելու, բայց երբ հասկանում ես, որ խնդիրը ոչ թե ինչ որ մեկի աշխատանքը կատարելն է, այլ քո աշխատանքը սահմանափակելը, բնականաբար ինչպես ցանկացած լրագրող, այնպես էլ ես խոսում էի։ Այդ ընթացքում, որ մենք քայլելով, խոսելով իջնում ենք, հասել ենք մի մեքենայի մոտ, ես չեմ էլ նկատել այնտեղ ով է կանգնած եւ այլն, շարունակել ենք խոսակցությունը, եւ այդ ժամանակահատվածում Գեղամ Նազարյան ձայն լսեցի, որ ասում էր, էս ինչ ստեղ ինչ գործ ունի, տարեք սրանց ստեղից, ասում եմ, մենք այդ ժամանակ տեսանկարում չէինք իրականացնում։ Երբ լսեցինք այդ արտահայտությունը, բնականաբար թեքվեցինք, ասացինք, իսկ դուք ստեղ ինչ գործ ունեք, ու արդեն շարունակվեց թեման, որտեղ ես ասացի, որ ինքը ուրացել է իր որդու շիրիմը, բայց ասեմ, ես ինչու եմ այս անգամ դիմել դատարան եւ ինչու եմ այդպես իրեն պատասխանել, որտեղ սա առաջին միջադեպը չէր Կիրանցում, բուն այդ սահմանազատման, այսպես կոչված սահմանազատման գործողությունների ժամանակահատվածում Գեղամ Նազարյանը էլի խոսքով հարձակում էր գործել իմ վրա, ընդ որում Գեղամ Նազարյանը, որը այդ ժամանակահատվածում ընդդիմադիր ֆրակցիայի պատգամավոր էր, երբ ոչ միայն իմ վրա էր հարձակում գործել, այլև փողոցը փակած, կարող եք տեսնել, բնակիչների վրա եւ ասում էր, ինչ է, ուզում եք, որ Արցախի օրը ընկնի, հորդորում էր, որպեսզի փողոցը բացեին։ Ես այդ ժամանակ ուղիղ հեռարձակում էի իրականացնում եւ բնականաբար այդ ամեն ինչը ուղիղ եթերով հեռարձակվել է։ Սա դատավարությունն է պատիվն ու արժանապատվությունը վիրավորելու։ Ոչ միայն պատիվն ու քո արժանապատվությունը որ մասով դու գտնում ես, որ վիրավորվել է, հա, որ դեպքը տեղի ունեցավ, որ Կներեք, միայն պատիվ ու արժանապատվություն չի, այստեղ զրպարտություն է, որտեղ ասում է բոլորը գիտեն, որ դու, չասեմ իր ասածները, այստեղ անբարոյական է անվանում, ես այդ խոսքի, ճիշտ է, խոսքի վրա ազդանշան եմ դրել, որպեսզի չլսվի այդ հայոյախառն արտահայտության։ Վիրավորել է ամեն դեպքում։ ոչ միայն անբարոյական անվանելով, այլև ասում եմ հայախառն արտահայտությունով։ Ճիշտ է, ես խոսքի վրա ասում եմ, ազդանշան եմ դրել, որպեսզի այդ հատվածը, միայն այդ հատվածը չլսվի, բայց նա դա ասել է բազմաթիվ անձանց մոտ, բազմաթիվ ՊՊՑ ծառայողների մոտ, այսինքն 3-ից ավել անձանց մոտ։ Հիմա փաստորեն Գեղամ Նազարյանը նաև խոչընդոտել է քո լրագրողական աշխատանքին, միջամտել է մի խոսակցությանը, որը ընդհանրապես իրեն չի վերաբերել։ Եվ ձեզ ասեմ, Գեղամ Նազարյանի պարագայում նա կարծես թե իմ հետ կապված ինչ-որ հին վրեժ ունի լուծելու, որովհետև ըստ էության ես եմ բացահայտել, որ ինքը լինելով ընդդիմադիր ֆրակցիայի պատգամավոր, սերտ համագործակցում է իշխանությունների հետ։ Նրա այժմյան վարքագիծը և հայտարարությունները իմ բացահայտումների վառ օրինակ շարունակություն կարող եք դիտարկել։ Հիմա բացի այդ, Գեղամ Նազարյանի միջադեպից հետո այսպես շղթայական, կարծես թե միտումնավոր այսպես շղթայով սկսեցին ինչ-որ անձիկ հիշել իմ երեխայի վերաբերյալ ինչ-որ հիշատակումներ անել, փորձել ինձ ներկայացնել Գեղամ Նազարյանի ներկայացրած լույսի ներքո։ Այսինքն նա իրապես շոշափելի առումով վնաս է հասցրել իմ պատվին ու արժանապատվությանը և խոչընդոտել է նաև իմ մասնագիտական գործունեությանը, որովհետև այդ իրավիճակից հետո ես դարձել եմ ըստ էության առավել այսպես թիրախավորված, առանց այն էլ թիրախավորված էի, հաշվի առնելով նաև այն վայրերը, որտեղ ես հեռարձակումներ եմ իրականացրել և այնտեղ ուղիղ հեռարձակումներ իրականացնելը իշխանությանը ձեռնտու չէր և վերջում պարզվեց, որ նաև այլ որոշ ուժերի ևս ձեռնտու չէր, այլ անհատների և որոշ քաղաքական գործիչների ևս ձեռնտու չէր։ Հիմա շոշափելի վնաս է հասցվել իմ պատվին և արժանապատվությանը։ Ինչ վերաբերում է նրան, որ ես հիշատակել եմ Գեղամ Նազարյանի որդուն, ապա հիշեցնեմ, Գեղամ Նազարյանը Ազգային ժողովի պատգամավոր էր այդ ժամանակահատվածում։ Եվ եթե մարդը ընտրել է քաղաքական ճանապարհ և ամբողջ քարոզարշավի ընթացքում ընդդիմադիր հարթակից խոսել է իր որդու վերաբերյալ, ապա ինքը պիտի պատրաստ լիներ իր կերպարանափոխության ժամանակահատվածում, որ որևէ մեկը կարող է իրեն նաև այդպիսի դիտարկում անել։ Գուցե սուր, գուցե նաև որոշակի առումով էմոցիոնալ, բայց դրան պիտի պատրաստ լինել, որովհետև եթե դու ինքդ ես պարբերաբար շահարկում, պիտի պատրաստ լինես, որ դիմացինը քեզ կարող է այդ շահարկման մասին նաև հիշեցնել։ Ավելին ասեմ, Գեղամ Նազարյանն ասում էր, որ իմ նմանը իրավունք չունի եկեղեցի մտնել այնտեղ։ Ավելին ասեմ, Գեղամ Նազարյանն ասում էր, որ ինքը օգոստոսի 15-ից հետո ազատ է լինելու, իսկ ես բանտում եմ լինելու։ Հետաքրքիր է այդ ժամանակահատվածում պատգամավոր Գեղամ Նազարյանին այդպիսի ինֆորմացիա որտեղից։